Բարի առավոտ։ Եվ այսպես շատ միհուզարա թեմայի մասին ենք այս պահին խոսելու։ Հայկոյի ստեղծագործական ժառանգությունը պահպանելու, հանրայնացնելու համար ամիսներ առաջ ստեղծվեց Հայկո Հակոբյան մշակութային հիմնադրամը։ Հիմնադրամը, այո, նախատեսում է մշակութային եւ կրթական ծրագրեր, որոնք արդեն սկսում են իրագործվել։ Առաջին մեծ ծրագիրը Հայկոյին նվիրված համերգների շարքն է, որը կկայանա այս տարվա օգոստոսի 25-ին, հենց Հայկոյի ծննդյան օրը, իսկ մանրամասները իհարկե կպատմեն մեր հյուրերը, սիրով նրանց ներկայացնենք։ Տաղավարում են Հայկո Հակոբյան մշակութային հիմնադրամի հոգեբարձուների խորհրդի և նախագահ Իրինա Վարդանյանը, խորհրդից կատակում եմ Նաիրա Ամատունին, բարի լույս, և Գագա Ամատունին, բարի լույս։ Այս դեպքում ասում եմ բարով ենք տեսել, որովհետև կարծում նախաձեռնությունը, որը արել եք, դա ձեզ էլ է ոգևորում, ինչ-որ տեղ հոգեբանական իմաստով լրացնում է, և այսպես սկսենք, այստեղից սկսենք համերգների շարք եւ այլն։ Այս մասը մեր մոտ միշտ հայտն էր գալի խոսում, շատ էր սիրում այս պահը, եթե պիտի համերգից առաջ գար բարի լույս ու պատմեր ինչ հետաքրքիր բան ենք մտածել։ Ու առհասարակ Հայկի համերգները նենց էին լինում, որ ինքը միշտ ասում էր, դե պիտի մի հատ համերգ անենք, հետո նույն կազմը, որով որ եկել ենք ու պլյուս էլի շատ կարևոր մարդիկ, հավաքվում ենք ու սկսում ենք դա ի կատարածել։ Ու այս անգամ շատ դժվար էր, որտեղ ոչ ոք չկար այդ ասող, բայց հասկացանք, որ ոչինչ չի փոխվել ու չի փոխվելու, ու առհասարակ պետք է այդ ամեն ինչը մնա, զարգանա, ավելի մեծ պոպուլարիզացիա ունենա ու թող մարդիկ իմանան աշխարհով մեկ, որ կա Հայկը ու միշտ լինելու է ու իրա երկերը պետք է հնչեն։ Այդ sense կարճ պատմեմ, ինչի ծննդյան օրը, որտեղ այդ օրը նախ ասեմ, որ Հայկը շատ սիրում էր իր ծնունդը, սիրում է, ու մենք որոշեցինք հենց այդ օրը, որ ավելի տենց խորհրդանշական լինի, շատ դժվար է իր առանց իրա, բայց մենք հաշվի ենք առնում ամեն ինչ, ոնց ինքը կտեսներ այդ տեսանկյունից, որտեղ ինքը միշտ մեծարում էր իր կողքի մարդկանց, թիմը, որ աշխատում էր, միշտ ասում էր, բարձրացնում էր, հրաճ, իրա գողում էր բոլորիս անունները, բայց կա մի հատ մեծ գաղտնիք, որ պիտի հիմա բացենք ամեն ինչը ինքն էր անում, միայն, անկեղծ եմ ասում, մենք ուղղակի կողքից ինչ-որ շարժիչ ուժեինք հանդիսանում։ Ուզում եմ խոսքը փոխանցեմ Նարային, ինքը մի քիչ պատմի, ինչի մասին ենք համել։ Սկսեմ ամենակարևորը, որ երբ Արտուրո Ջանիբեկյան առաջարկեց ստեղծել հիմնադրամ, բոլորս մեծ սիրով միացանք, որովհետև դա այն մի փոքր մասն էր, որ մենք կարայինք փոխհատուցեինք Հայկոյի մեծ սիրո դիմաց, որ ինքը տվել այսքան տարիներ բոլորիս։ Այո, շատ դժվար շրջան էր, որովհետև 10 ամիս, այսօր հենց 10 ամիսն է լրացել, որ ինքը մեզ հետ չի ու մենք ամեն օր իրա հետ խոսում ենք, ամեն օր սենց բարձ շրջանում ենք ու շատ դժվար է որոշումներ կայացնելը։ Մշակույթային հիմնադրամի ամբողջ այդ գաղափարը, այո, պահպանել ու հանրայնացնել էլ ավելի Հայկոյի ժառանգությունը ստեղծագործական, շատ պլաններ կա իրականում, մեծ համերգներ, այստեղի համերգը, որի մասին էս ավելի մանրամասը նորից կխոսենք, նաև լինելու ԱՄՆ-ում համերգ ամսի 20-ին սեպտեմբերի, ուզում ենք անել Music Fest, որ ամեն տարվա օգոստոսի 20-ից 30-ը լինի Հայկոյի մասին, Հայկոյի օրեր, որտեղ ծննդյան այդ օրերն է իրա, որ միշտ ելել է։ Այո, նաև կրթական ծրագրեր կան, որ շատ ենք ուզում, որպեսզի լինի նոտայագրում եւ ջազ ֆակուլտետներում դասավանդում, շատ հետաքրքիր պրոյեկտներ կա, որ հիմա ունենք նախաձեռնած մեր արչեւ սենց պլաններում։ Այս համերգն էլ այսպես է լինելու, ոչ մի հրավիրատոմս չի լինելու, սա շատ կարևոր հարցա, որ կուզեի ես ասեի, ուրեմն համերգի տոմսերի վաճառքի գումարն էլ գնալու է հիմնադրամի հետագա պրոյեկտներին, այս մարդիկ, որ կունենան մասնակցություն, կգնեն տոմս, կունենան իր մասնակցությունը, այս հետագա ներդրումը մյուս պրոյեկտների մեջ, այո։ Այսպես խոսենք մի փոքր ֆեստից, դա կարծում եմ շատ ժամանակակից է, մեր օրերի է եւ ինչպես ասում են, երկարատև երկեր հնչելու հրաշալի տարբերակ, որ մասում եք պատրաստում անել այսի գաղափարը։ Դա այս տարվա պրոյեկտ չի, որովհետեւ այս տարի լինելու է այս համերգների շարքը, մյուս տարի 50-ամյակն է Հայկոյի եւ մենք ուզում ենք շատ բաներ նաեւ ունենալ, տարի այս ունենալու ենք նաեւ սիմֆոնիկ համերգներ, սիմֆոնիկ Հայկ իր երազանքն է միշտ եղել, մեծ համերգ, իր երաշտական ժառանգությունը, ոչ միայն երգարվեստը, այլ նաև որպես կոմպոզիտոր։ Գագա, հարցս իհարկե շատ բան կհնչի, բայց ամենից շատ, ի՞նչն է պակասում Հայկոյից, հասկանում եմ, որ Հայկոն է պակասում, իհարկե հասկանում եմ,
Բայց այն որ օրինակ չեմ երեկոյան ընթրիկներ, խոսակցություններ, ի՞նչն է ձեզ համար։ Հայկական երեկոներ, չգիտեմ։ Իրականում ցենց ասեմ, այնքան բարդ հարց տվեցիք, պատրաստ նույնիսկ այդ հարցին պատասխանել։ Բայց Հայկոն այնքան շատ էր մեր կյանքում, որ ամեն վարկյանը, այսինքն նրա հետ կապված նույնիսկ այն միտքը, որ օրինակ եկել ենք այսօր ձեզ մոտ, հա, միշտ ոնց էր լինում, գալիս ենք եֆիր, զանգում է Հայկոյին, ասում է, Հայկ, տեսար, ոնց էր, բան, Հայկոն չէ, Գագ ջան, քնած է, հետո կնայեմ, միշտ այդ բանը լինում էր, կամ գալիս էր եթեր, հետո գնում ենք պամիդորով ձվածել, բայց գիտեք, սենց ասեմ, Հայկոն իր կյանքում ինքը այնպես ապրեց, որ մեր բոլորի կյանքը փոխեց, իր ընկերների, եւ ինչ ես ճանաչում մարդիկ, ովքեր որ ընդհանրապես իրան չեն ճանաչել, ասում են մենք այնքան ցավ ենք ապրել, էլի, որ նույնիսկ մենք մտածում ենք, որ ինքը մեր ընտանիքի անդամն է, եւ երկու բառով կուզենամ ասել, այս պահին հիմա, որ մենք արդեն իրականացնում ենք բեմի բեմային աշխատանքները, դիզայնը, գիտեք, այնքան հետաքրքիր պահ է, ուրեմն ոնց որ կողքներից նստած հուշի ինչա ուզում ստանա, որտեղ մենք այնքան, հա, չէ, իրականում մենք մեկ-մեկ երայտ ասում ենք, ահա, իրականում, բայց չէ, իրականում… Չէ, դա երբ են հոգևիճակն է, որը դուք զգում եք ու փոխանցում։ Դե հա, որովհետև մենք 15, 16, 17 տարի, ինչքան ավել երևի, մենք իրար հետ ամեն օր աշխատել ենք ու այդ նույնիսկ գիտենք, որ ինչ-որ շիվտ ես գրում, ինչ-որ բան ես անում, ինքը ասում է, կարող է այսի մի քիչ էսենց անենք, սենց անենք ու այդ ոնց որ այդ բանը մեր մեջ կա, ամենալավ բաներից մեկը նաև, որ նաև մեր մասնակցում է այս աշխատանքներին, հիմա սկսում է արդեն Արմանը, Հայկոյի տղան, երեք խոսում էի նրա հետ, ինքը շատ ոգևորված, ուզում է ոնց որ մասնակցություն ունենա, ասում է, ես անպայման ուզում եմ գամ տեսնեմ փորձերը, էս բաները, ու դա շատ հուզիչ է, որ նայում ես 11 տարեկան երեխա է, բայց ինքը պատրաստ է արդեն շարունակի իր հոր անունը պահելը այսօրվանից արդեն։ Դիտեք, միայն այդ դեպքով են ստրեսները հաղթահարում, երբ դու ստեղծում ես ինչ-որ մի բան, որ անմիջական կապ ունի այդ մարդու հետ, որը վստահ ես, որ դա կերջանկացներ այդ մարդուն։ Սա հրաշալի այդ օրինակն է, օգոստոսի 25-ին մարզամերգային համալիրի համերգային դահլիճում։ Այո, ասենց երկու բառով ամփոփեմ, ասելով, որ շատ-շատ մարդիկ մեզ հարցնում են, զանգեր են լինում, իսկ ինչ է լինելու, ովքեր է, ով է երկելու, շատ կարևոր ու բարդ հարց է, որտեղ Հայկոն այնքան շատ Հայկո էր, որ շատ դժվար է պատկերացնել Հայկոյի տեղ, Հայկոյի փոխարեն, Հայկոյի հետ, դրա համար այդ հարցը ուզում եմ սենց ասեմ, շատ պրոֆեսիոնալ կազմը հավաքվել, երաժշտական պրոդյուսերներն են Կարեն Սևակը, Առաքսյանա Մուշեղյան, ունենք շատ հետաքրքիր համագործակցություն դրսից արտիստների հետ, բայց չեմ ուզում բացեմ անուններ, որտեղ ուղղակի հետաքրքիր չի լինի։ Այն մարդիկ էլ, ովքեր ինչ-ինչ պատճառներով չեն կարողանա մասնակցեն համերգին, կտեսնեն հետագայում հեռուստացույցով, ես կարծում եմ, որ ավելի լավ է շատ ճակերտները չբացենք, լինելու է շատ Հայկո ամեն ինչի մեջ, ասենց չմանրամասնեմ, բայց հիասթափություն չի լինելու այն առումով, որ գալու են ու ուրիշ բան տեսնեն, այնքան ենք փորձե չշեղվենք ու պահենք հայկոյական մակարդակը ու տրամադրությունը, շատ անգամ աշխատելիս լինում է, անկեղծ ասած, հուզվում ենք հրաճես թե նարա կարդում, հուզմունքը շատ-շատ այս ամենի մեջ, մեկ է հիշում ենք Հայկոյին, որ այնքան թեթև ու պոզիտիվ է ու չէր սիրում, մի բան ասեմ, ահա որ չէր սիրում այդ ավել լաց ու վատ էմոցիան, որ ինչն է պակասում, այ հենց այդ սկսում է պակասելու մեկնումեկից մոտ հուզմունքը խանգարում է, ու շատ անգամ Հայկոյի ձայնով, ինչ որ իրան տիպիկ բան ես ասում, ու սախս վերադառնում են հենց որ այդ լավ տրամադրությամբ առաջարկում եմ, այդ օրը պետք է բոլորս հավաքվեն, գանք, իդեպ տոմսերը մնացել են, մարդիկ շտապեն, քիչ տոմսերը մնացել, օգոստոսի 25-ին մարզամերգային համալիրի համերգային սրահում։ Ձեզ այդ օրը, չգիտեմ, զսպեք ձեր էմոցիաները, կամ ավելի ճիշտ գիտենք ինչ ենք մաղթում, որ դուք ձեր կարոտ առնեք որոշակի գոնե իմաստով, գոնե որոշակի իմաստով։ Ձեզ լավ, լավ տրամադրություն։ Մեր եթերում հիմա կարճատև դադար է, հետո արդեն